Hej, ovka, goni meknu meke. Zavitz jak da voch sertitem kotsov. Chul harachumen, jeskris lerner. Dara darmitune zorum nersnivar. Zanerstan kume, viravor hoge. Իսկին արհեստագիր այս խուլ աշխարը, իր ոչ մեկին պետք չեկող մարդասիրությամբ, խեղ կատակի թիկնոց նարած ուսերին, արդար խղճի տեղ ծամածրություն է վաճառում ասկիս։ Անդեմ ու սարը մարդ դիմակների, ճառահանդեսը, միայնակ մակարող արցվազարմս, լերների զորություն նարած թևերին, հաղթանակ է կերտում, թանկարյան գնով շիտակ հայացքը, խիղճը ճառերով ծախող աշխարը։ Իզուր ու ապսոս, ազնիվ ջանքերով իր շուրջը բոլորվող խեղկատակների մեջ քաջարյուն, թագակիր ազնվազարմս, փորձում եք գտնել անդիմակ մեկին, մարդահոտ չկա, մարդասիրտ չկա, չեն երևում, չկա, ամեհի չսփոփվող ու չլռող խուլ մռնչյուն կա լեռների սրտում։Ծարս եղած նժույգների վրանջոցներ են, երկինքը շամթող քովրեժները, արյուծ ձևող քաջածին զարմիդ մռնչոցն է խառնված վրեժիդ կոչին։ Հայկաքաջերդ աշխարի մահը գցած ոտքի տակ, հաղթելու համար ելել են մարդի։ Թշնամիտ մահահոտ երախը բացել, ժանտի տարապ է թափում սրբացած հողիտ։ Իսկ դու վիրոտված արնականվելով, կանգնել դիմանում ես մեջքդ վստահած անդավ լեռներիդ, դիմացիր քաջածինս, դիմացիր, խնդրում եմ, գիտեմ, շատ վաղուց դու չես հավատում երկնքից իջնող հարալիցներին, բայց թող որ խաչվող որդիների դվերքին առասպելը խծուցվի որպես բալասան, որ մնաս հառնած, չարունականվես։ Դիմացիր հպարտս, դիմացիր, դու կարող ես, դու միայն դու ես կերտելու օրդ, այդ օրը հնդալու ես օշներ գիտ կանչից, հառնելու են հոգիները նահատակներիդ, որ լսեն խրող թպարդ հաղթի երկդ, խաղախվեն ու նանջեն գշկում սուրպողիդ։ Դիմացիր ամպարդս, դիմացիր խնդրում։